Հայ-չեխական հարաբերությունների դինամիկ զարգացումն ընդգծվել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Չեխիայի Հանրապետության խորհրդարանի պատգամավորների պալատի Եվրամիության գործերի հանձնաժողովի նախագահ Օնդրժեյ Բենեշիկի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Զրուցակիցները նշել են, որ նման փոխադարձ այցելությունները կարևոր են միջխորհրդարանական հարաբերություններին նոր տեմպ հաղորդելու տեսանկյունից։ Երկկողմ հարաբերություններին վերաբերող թեմաներից բացի քննարկումների առանցքում են եղել նաև Հայաստան-Եվրամիություն օրակարգին, Հայաստանի ու Ադրբեջանի միջև արդեն համաձայնեցված խաղաղության պայմանագրին, տարածաշրջանային զարգացումներին, ինչպես նաև Բաքվում պահվող հայերի հայրենադարձությանը վերաբերող հարցերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է ինտեգրված կադաստրի ստեղծման ռազմավարական ծրագրի հաշվետվությունը 2024 թվականին իրականացված աշխատանքները։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանը ներկայացրել է ծրագրով սահմանված թիրախները և դրանց ուղղությամբ կատարված ու նախատեսվող աշխատանքները։ Մասնավորապես բազային տարածական տվյալների շտեմարանի ճշգրտում, արդիականացում, օպտիմալացում և ստանդարտացում թիրախի ապահովման նպատակով իրականացվել են հետևյալ աշխատանքները՝ կադաստրային քարտեզների ուղղում, աշխարհագրական անվանումների տեղեկատվական բազայի թարմացում, չտեղադրված գույքերի նույնականացում և տեղեկատվական բազայի ճշգրտում, բազային քարտեզագրական շերտերի ստանդարտացում և մուտքագրում գեոպորտալ։ Սուրեն Թովմասյանը տեղեկացրել է, իրականացվել է 500 բնակավայրի կադաստրային քարտեզների ուղղում, որից 156-ը 2024 թվականին։ Աշխատանքների ավարտը նախատեսված է 2026 թվականի մարտին։ Հաշվետու տարում իրականացվել են գրանցման տվյալների բազայի և կադաստրային քարտեզների անհամապատասխանությունների ավտոմատացված եղանակով հայտնաբերում և ուղղում։ Մշակվել է ավտոմատացված ալգորիթմ, որը հնարավորություն է տալիս գույքերի գրանցման տվյալները համեմատել քարտեզագրական շերտերի հետ և հայտնաբերել անհամապատասխանությունները։ Նախատեսվում է համակարգը ներդնել գրանցման համակարգում հայտնաբերված անհամապատասխանությունների վերաբերյալ տեղեկատվությունը ռեգիստրին անմիջապես տրամադրելու նպատակով։ 2024 թվականի ընթացքում նույնականացվել է շուրջ 20,000 միավոր գույք և ըստ անհրաժեշտության տեղադրվել կադաստրային քարտեզներում։ 2025 թվականի ընթացքում նախատեսվում է ևս 5,000 գույքի նույնականացում։ Ստեղծվել է հասցեների միասնական ռեեստր։ 2023 թվականի ընթացքում իրականացվել է շուրջ 1 միլիոն հասցեների ստանդարտացում, տարածական կապակցում և տեղեկատվական բազայի ստեղծում։ 2024-ին ռեեստրի բազան համալրվել է ևս 200,000 հասցեով, հաջորդ տարի նախատեսվում է ստանդարտացված և ճշգրտված հասցեների բազան համալրել ևս 40,000-ով։ Զեկույցի հիման վրա ծավալվել է քննարկում, մտքեր են փոխանակվել ռազմավարական ծրագրի կատարման ընթացքի իրականացված աշխատանքների արդյունքների վերաբերյալ։ Վարչապետը նշել է, որ անհրաժեշտ է պլատֆորմը կայացնել, տվյալները ներբեռնել և սահմանել դրա կառավարման հիմունքները։ Ընդգծվել է, որ այդ տվյալները կարող են օգտակար լինել նաև ներդրումների միջավայրի բարելավման համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե մարտի 18-ին ու տնանց 55-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմի դիրքորոշմանը համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում։ Այս պահի դրությամբ Ադրբեջանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությանը չի փոխանցել Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների կողմից հրադադարի ռեժիմի խախտման ոչ մի փաստական տվյալ կամ հիմնավորում, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Մեկ տարուց ավելի է Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի աշակերտները ֆիզկուլտուրայի դասաժամերին խաղալու մարզվելու հնարավորություն ունեն։ Մասնաշենքը ավելի քան 10 տարի կիսավեր վիճակում է եղել, չի օգտագործվել մի քանի սերունդ, դպրոցն ավարտել է այդպես էլ ֆիզկուլ դահլիճի մասին երազելով։ Այսօր շատ քիչ դպրոցներ կան, որ կարող են ասել, որ իրենց ֆիզկուլտուրայի դասերը տեսականից բացի նաև գործնականում արվում է սպորտ դահլիճներում, մենք անում ենք այդ դասերը եւ աշակերտները շատ գոհ են։
Մարզադահլիճը հիմնանորոգվել է կառավարության ու համաշխարհային բանկի վարկային միջոցներով, տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով պետբյուջեից հատկացումներն ուղղվել են նաև հուշարձան շենքի մեկ այլ հատվածի վերականգնմանը։ Տասնամյակների չարչարանքից, գրելուց, թիմելուց հետո էր, որ ունեցանք այն, ինչ ունեցանք։ Գյումրիի թիվ 1 ավագ դպրոցի շենքը 1916-ին է կառուցվել նախ որպես առանձնատուն, հետո որբանոց է եղել։ Միայն 20 տարի անց սկսել է գործել որպես ուսումնական հաստատություն։ Կառույցը ճարտարապետական մի կարևոր առանձնահատկություն ունի, որ սերունդներն ուղղակի պարտավոր են պահպանել։ Փայտե շքեղ պատշգամբն է։ Մինչև անցած տարի պատշգամբը շատ ահավոր վիճակի մեջ էր։ Նույնիսկ արդեն վտանգ կար, որ քայլելու ընթացքում աշակերտները կարող են, ասենք, վնասվել, որովհետև ծառայում է պատշգամբը նաև մասնաշենքերը իրար միացնող միջանցք որպես։ Պատշգամբը վերանորոգվել է պահպանելով նախկին տեսքը, փոխվել են հենասյուները, հատակը, որ դարձյալ փայտից է, կառուցել են նոր ճաղավանդակներ ու աստիճաններ։ Պատշգամբի ու մարզադահլիճի նորոգման համար ծախսել են մոտ 53 միլիոն դրամ։ Փայտե պատշգամբներն, ասես Գյումրվա ճարտարապետության յուրօրինակ դիմագիծն են դարձել։ Մի այդպիսի շքեղ տեսարան էլ Ասլամազյան քույրերի պատկերասրահն ունի, 1800-ականների շենք է, խորհրդային տարիներին ձևափոխվել, դարձել է խանութ, հետո բնակ տարածք։ Երկրաշարժին 80-ականներին շենքը բավականին վնասված է եղել, 2000-ականներին լիսի հիմնադրամով վերականգնվել է, հատվածներ կար, որ փլված է եղել, պահպանման հետ կապված խնդիրներ են ունեցել եւ ամբողջը վնասվել էր, փտել էր, ընդհանրապես այցելուների համար վտանգավոր էր։ Հանրապետության երկրորդ քաղաք եկող զբոսաշրջիկների այցելվող վայրերից է, հաճախ գալիս են ուղղակի ճարտարապետական տեսքով զմայլվելու, պատշգամբը սուբվենցիոն ծրագրով է վերականգնվել, արժեքը ավելի քան 13 միլիոն դրամ է։ Այս ողջ ընթացքում սուբվենցիոն ծրագրերի Գյումրիում իրականացվել են շուրջ 11 միլիարդ դրամի ընդհանուր արժեքով աշխատանքներ, այդ թվում պետական բյուջեի համաֆինանսավորումը կազմել է շուրջ 5.4 միլիարդ դրամ։ Այս ծրագրերի շրջանակներում նաև իրականացվել են մշակութային շենքշինությունների հիմնանորոգման վերանորոգման աշխատանքներ, որոնց ընդհանուր արժեքը կազմել է շուրջ 144 միլիոն դրամ։ Սուբվենցիոն ծրագրով են նորոգման աշխատանքներ իրականացվել նաև Գյումրու Ստեփան Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոնում։ Մարզի միակ տիկնիկայինը հիմա ավելի բարեկարգ տեսք ունի։ Առաջին հարկում ֆոյեի հատվածում հատակն է հիմնովին վերակառուցվել, միջանցքի հատվածը էլի հատակը ու ամբողջապես երկրորդ հարկի հատվածը։ Հենց աստիճաններից սկսած վերափոխվել է, կառուցվել է։ Նորոգման շնորհիվ թատրոնը նաև նոր դահլիճ ունի, մի քանի նոր տարածք էլ կծառայեն որպես տիկնիկների նորոգման ու զգեստավորման պահման սենյակներ։ Կառավարության եւ համայնքի համաֆինանսավորումը ավելի քան 55 միլիոն դրամ է։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակներում նախատեսվում է եւ կիրականացվեն երիտասարդական պալատի հիմնանորոգման աշխատանքները, ինչպես նաև Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոնը նույնպես հիմնանորոգվելու է։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 84 միլիոն դրամ։ Մշակութային կառույցների նորոգման նպատակով պետական բյուջեից միջոցներ են հատկացվել նաև հրատապ անհետաձգելի ծրագրերին։ Կառավարության որոշմամբ ավելի քան 34 միլիոն դրամ է ուղղվել Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի շենքի արտաքին պատուհանների փոխարինմանը։ Մարտի 17-ից հանրապետության երկու մարզում Սյունիքում եւ Կոտայքում ընտանիքների անապահովությունը կգնահատվի նոր համակարգով, այլևս անհրաժեշտ չէ բազմաթիվ փաստաթղթեր հավաքել եւ ներկայացնել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ։ Թղթային դիմումները փոխարինվել են էլեկտրոնայինով։ Պետական շտեմարաններում հասանելի տվյալները կլրացվեն ինքնաշխատ եղանակով։ Գործընթացը հիմնականում կիրականացվի առցանց։ Դիմումատուից կպահանջվի միայն մեկ անգամյա այցելություն տարածքային կենտրոն նույնականացման նպատակով։ Նախկինում տվյալների հավաքագրումից հետո միայն հնարավոր էր փաստացի ստուգել տեղեկատվությունը քաղաքացիների մասին, որը 1 ամիս էր տևում։ Այժմ փաստերը ստուգվում են ակնթարթորեն, որպեսզի համակարգը հասանելի լինի դիմումատուին, այն հնարավորինս դյուրինացվել է։ Քաղաքացին դիմումի առաջին քայլը լրացրեց, քաղաքացուն ծանոթում էր հենց էկրանին բացվում եւ ասում ինչ անել հաջորդ քայլերը։ Օրինակ դիմել այս հարթակը, շարունակել այսպես ներբեռնել, այսինչը կցել, այնինչը։ Սա Հայաստանի պետական թվային ամենախոշոր համակարգն է, ընդգծում է Պարզյանը։ Հիմա հնարավորություն է տվում քաղաքացուն անմիջապես պետության հետ թվային տիրույթում հարաբերվելու։ Թվայնացվել են նաև ներքին ընթացակարգերը։ Սոցաշխատողները իրենց գործառույթները կիրականացնեն թվային տիրույթում եւ հաջորդը համակցված տվյալների շտեմարաններն են, որոնք հնարավորություն են տալիս ռեալ ժամանակում դիտարկելու ամբողջ թվային պատկերը։ Գործող համակարգի դեպքում, եթե տվյալները ստացվում են հիմնականում դիմումատուից, հիմա դրանք կվերլուծվեն 29 թվային շտեմարանների միջոցով։
Գնել եք գույք, վաճառել եք գույք, մեքենա, շարժական կամ անշարժ, ունեք եկամուտներ բանկային համակարգում, վարկեր եք վերցրել, այժմ այդ ամենը մտնում է այդ ստուգման համակարգի մեջ։ Այն հանգամանքը, որ հաճախ կարող եք լսել, որ քաղաքի կենտրոնում, Երևան քաղաքի կենտրոնում թանկարժեք գույքով մարդը կարող էր դառնալ նպաստառու, հիմա դա անհնար է։ Նոր համակարգն ավելի թիրախային կդարձնի անապահովության գնահատումը եւ զերծ կպայի նախկինում արձանագրվող դեպքերից, երբ համակարգում ընդգրկվում էին նպաստի կարիք չունեցողները։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալը չի բացառում, որ ներկայում նպաստացողների մի որոշ մաս դուրս կմնա նոր համակարգից։ Չափավոր անապահով ընտանիքների համար ծառայությունները կտրամադրենք, այսինքն նրանք չեն ունենա իհարկե նպաստի իրավունք, բայց ձեռք կբերեն մյուս շատ կարևոր թանկարժեք ծառայություններից հասանելիություն։ Խոսքը առողջապահության ծառայության, կրթական զեղչերի, կոմունալ զեղչերի մասին է։ Որպեսզի ծայրահեղ աղքատ ընտանիքները դուրս գան նպաստառուի կարգավիճակից, նախարարությունը կօգնի նաև աշխատանք գտնելու հարցում։ Աշխատունակ անապահովները նաև աշխատանք փնտրելու դիմում պետք է ներկայացնեն։ Թվայնացումը թույլ կտա նվազեցնել վարչարարությունը։ Վարչարարության ծանրաբեռնվածության տակ աշխատակիցը հիմնականում կարողանում էր անապահովության գնահատման համակարգում նրան ներառելու գործընթացը կազմակերպել, բազմաթիվ փաստաթղթերը քաղաքացու հետ հավաքել եւ դեպքի վարմանը, ծառայությունների մատուցմանը կարելի է ասել թե ֆիզիկապես, թե ժամանակային առումով գրեթե ժամանակ չէր մնում։ Հիմա մեր սոցաշխատողները կլինեն ազատ, ամբողջությամբ, ամբողջ օրը եւ աշխատաժամանակը նվիրել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին դեպք վարել։ Խնդիրների դեպքում գործում է թեժգից 114 հեռախոսահամարով։ Սյունիքի եւ Կոտայքի տարածքային կենտրոններում կօգնեն դիմումն առցանց լրացնել։ Տարածքային կենտրոնները մշտապես պատրաստակամ են քաղաքացիներին թե աջակցել, թե օգնել, թե գործիքների առումով։ Այս պահին հանրապետությունում ընտանեկան կամ սոցիալական նպաստ է ստանում 60,700 ընտանիք։ Նոր համակարգով անապահովության նպաստ կտրամադրվի, եթե ընտանիքի անդամներից մեկի ամսական եկամուտը ցածր լինի նվազագույն պարենային զամբյուղի արժեքից։ Նախատեսվում է ամբողջ հանրապետությունում նոր համակարգին անցնել 2026 թվականից։ Շաբաթներ առաջ Հունաստանի Հանրապետության ռազմաուսումնական հաստատությունից մեկի հենքի վրա անցկացվեցին ուսումնական վարժանքներ։ Հունաստանի, Սերբիայի, Բուլղարիայի, Ռումինիայի, Սլովակիայի, Պորտուգալիայի եւ Լեհաստանի ռազմական ուսումնական հաստատություններ ներկայացնող զինծառայողների հետ վարժանքներին ներգրավել էին նաեւ Ազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտները։ Իրանց ռազմական դաշտային ակադեմիայի կուրսանտների ձմեռային հավաքներն է եւ իրանք հրավիրել են եւս 7 երկիր մասնակցելու այդ իրանց հավաքներին։ Զորավարությունը ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր էր, քանզի մենք ունեցանք փորձի փոխանակում արտերկրյա կուրսանտների հետ, իմացանք թե ինչպես է կազմակերպվում ծառայությունը եվրոպական երկրներում։ Մեր կուրսանտներին բնավ հեշտ չէր մինչ այդ անծանոթ զինատեսակների կիրառմամբ կատարել հանձնարարվող տարաբնույթ առաջադրանքները, չնայած դրան նրանք սկզբից եւ հետ աչքի են ընկել իրենց կրակային պատրաստությամբ։ Մերոնք են կրակում։ Տարբեր ազգերը հերթով կրակում են հետևակի մարտական մեքենայի ընթացքով գնում են եւ կրակում են թիրախներին, որը գոնգեր էր, ամեն հարվածից հետո ձայներ հանում։ Գերազանցորեն հանդես եկանք ոչ միայն կրակային պատրաստության, այլև մարտավարության եւ տեղագրության պարապմունքների ժամանակ եւ վերջում հնարավորություն ունեցանք նույնիսկ մեծ արտերկրյա ստորաբաժանում ղեկավարել եւ այդ ղեկավարված օպերացիայի ընթացքում գերիների ազատագրում իրականացնել որոշակի պայմաններում տեղակայված հակառակորդի դուրս բերում, այդ հակառակորդի ոչնչացում, գերեվարում եւ նրա կողմից արգրաված տեխնիկայի ստուգում եւ զննում։ Կարողացանք շատ լավ բարձր մակարդակով ներկայացնել մեր պետությունը, շատ տեսակի վարժություններում նույնիսկ կարողացանք առաջանցնել իրենցից, կախված կրակային պատրաստության հետ, տեղագրության դասերի հետ, մարտավարական պարապմունքների հետ, ու կարելի ասել, եթե գնահատականը տանք, անհամեսություն չլինի, բայց մենք կարողացանք ներկայացնել մեզ տեսարժանավորինս։ 5 օր շարունակ կուրսանտները մասնակցել են մարտավարական կուրսնական պարապմունքների, տարբեր տրամաչափի զենքերից հանձնել են կրակային պատրաստության ստուգարքներ, կատարել են երթաշարժներ, ամրապնդել են տեղագրության եւ ձմեռային կլիմայական պայմաններում գոյատևման հմտությունները։ Մեր համար շատ ավելի հեշտ էր երկար տարածությունները անցնելը, մեր համար շատ ավելի հեշտ էր լեռնային տեղաքում տեղաշարժվելը, արտերկրյա կուրսանտներից շատերը դժվարություններ են ունենում դրա հետ կապված։ Տվյալ տիպի զորավարժությունները մեզ տալիս են հնարավորություն ոչ միայն փորձի փոխանակման,
այլև մեր թույլ կողմերի բացահայտման, ինչը բավականին կարևոր է նման փակ պայմաններում, երբ զինվորականները ոչ միշտ են հնարավորություն ունենում միմյանց հետ շփվել եւ միմյանց թույլ կողմերը բացահայտել։ Մեր կուրսանտները ամենտեղ են աչքի ընկել եւ նույնիսկ մի շարք վարություն իրանք ցուցաբերել ամենաբարձր արդյունքները։ Վարժանքների ընթացքում տղաների համար պատվի եւ արժանապատվության հարցեր լայելով ուժերը անել առավելագույն է առաջադրած խնդիրները գերազանց կատարելու համար։ Ասում են, քաջ գիտակցում էին, միջազգային ասպարեզում ներկայացնում են ոչ միայն իրենց, այլև մեր երկիրն ու Հայաստանի ռազմական ակադեմիան։ Ամեն անգամ, երբ որ տեսնում ես այդ մասնակից պետությունների դրոշների կողմով մեծ հպարտություն ես ապրում, երբ ծածանվում է քո հայրենիքի դրոշը եւ դա մեզ ստիպում էր, որ մենք առավել մեծ ջանք ու եռանդ թափենք մարտավարական դաշտում եւ հրաձգարանում։ Յուրաքանչյուր միջավայրում բավականին սթափեցնող է հայկական եռագույնը տեսնելը, ոչ միայն սթափեցնող, այլև պարտավորեցնող։ Ցանկացած տեղում հայկական բանակի համազգեստը հագնելը կամ դրոշի տակ ինչ-որ գործողություն անելը պարտավորեցնող է, բայց դա եռակի քառակի անգամ ավելի պարտավորեցնող է, երբ որ այդ գործողությունները կատարվում է երկրից դուրս արտասահմանում։ Այդ դրոշի նկատմամբ մենք միանշանակ ունենք մեծ պարտավորվածություն, մենք ներկայացնում ենք մեր ակադեմիան, երկիրը եւ հասկանում ենք, որ գործողությունների բոլոր արարքների մեջ պետք է լինենք շատ կշռադատված ու առավել բարձր մակարդակով ներկայացնենք մեր երկիրը։ Կուրսանտները անկեղծանում են, եթե վարժանքների սկզբնական շրջանում որոշակի մտավախություններ ունեին սեփական ուժերի եւ մարտական պատրաստության ունակությունների հանդեպ, ապա Եվրոպայի առաջատար ռազմական ուսումնական հաստատությունների կուրսանտների հետ համավասար խնդիրները կատարելուն զուգահեռ տեսել եւ գիտակցել են, որ ռազմական ակադեմիայում ստացած 1.5-ամյա կրթությամբ կարողացել են մարտական պատրաստության բարձր ցուցանիշներ գրանցել։ Առասարակ իմի բերելով մտքերը տղաները նկատում են, ցանկացած նման միջազգային վարժանք ևս մեկ հարթակ ու հնարավորություն է փորձառություն ձեռք բերելու հայկական բանակի անունն ու պատիվը բարձր պահելու առումով։ Կարելի ասել, որ ստեղից ստացած մեր գիտելիքը լիովին համապատասխանում է այդ միջազգային մակարդակներում հանդես գալու համար պահանջվող գիտելիքներին։ Զորավարժությունը մեզ տվեց հնարավորություն համեմատվել այլ երկրների հետ եւ հասկանալ ինչու ենք մենք առաջ, ինչու ենք մենք ետ, որտեղ իմաստ կա բարելավել մեր գիտելիքներն ու կարողությունները եւ ընդհանուր առմամբ ցանկացած մասնագետի համար ցանկացած փորձը հնարավորություն է տալիս դառնալ ավելի լավ մասնագետ։ Վստահ եմ, որ հաջորդ նմանատիպ զորավարժությունների մասնակցության դեպքում մեր ակադեմիայի կուրսանտները ցույց կտան ել ավելի բարձր արդյունքներ եւ կապացուցենք, որ մեր ռազմական ակադեմիան տալիս այն ամեն գիտելիքները, որ անհրաժեշտ է մեր հայ սպային։ Իսրայելը վերսկսել է զանգվածային հարվածները Գազայի հատվածում Համասի օբյեկտների ուղղությամբ։ Այդ մասին հայտնել է Իսրայելի պաշտպանության բանակը։ Երեքշաբթի առավոտյան Գազայի քաղաքացիական պաշտպանության գործակալության ներկայացուցիչ Մահմուդ Բասալը հայտնել է, որ ավիահարվածների եւ հրետակոծությունների հետևանքով զոհվել է առնվազն 220 մարդ, մեծ մասը երեխաներ, կանայք եւ ծերեր։ Իսրայելի վարչապետի գրասենյակի հաղորդագրության մեջ նշվում է, որ Բենյամին Նեթանյահուն եւ պաշտպանության նախարար Իսրայել Կացը զինվորականներին հրահանգել են վճռական միջոցներ ձեռնարկել Համասի դեմ։ Ցահալը կարգադրել է մարտի 18-ից ժամանակավորապես դադարեցնել ուսումնական հաստատությունների աշխատանքը Իսրայելի այն բնակավայրերում, որոնք գտնվում են Գազայի հետ սահմանի մոտ։ Համասը մերժել է բոլոր առաջարկները Մերձավոր Արևելքում Միացյալ Նահանգների հատուկ ներկայացուցիչ Ստիվ Ուիթքոֆից եւ այլ միջնորդներից, նշել է Իսրայելի վարչապետի գրասենյակը։ Խմբավորման ներկայացուցիչն էլ հայտարարել է, որ Իսրայելը որոշել է զոհաբերել իր պատանդներին, վերսկսելով ռազմական գործողությունները եւ խախտելով հարաբերական խաղաղության շրջանը։ Լիբանանի եւ Սիրիայի պաշտպանության նախարարներ Միշել Մենասան եւ Մուրհաֆ Աբու Կասրան համաձայնության են եկել սահմանին կրակի դադարեցման հարցում։ Լիբանանյան կողմի նախաձեռնությամբ ռազմական գերատեսչությունների ղեկավարների միջև տեղի է ունեցել հեռախոսազրույց։ Համաձայնագիրը նախատեսում է երկու կողմերի միջև համագործակցության ուժեղացում սահմանամերձ շրջաններում իրավիճակի կայունացման նպատակով։ Մենք պատրաստ ենք շարունակել համագործակցությունը, նշված է տեքստում։ Նախարարներն ընդգծել են համատեղ ջանքերի անհրաժեշտությունը սահմանային իրավիճակի վատթարացումը կանխելու համար։ Ավելի վաղ Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնել էր, որ երկրի հյուսիս-արևելյան շրջանների գնդակոծությունները հանգեցրել են քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի։
Իրանը զգուշացրել է, որ երկրի նկատմամբ ցանկացած թշնամական գործողություն լուրջ հետևանքներ կունենա, Միացյալ Նահանգները պատասխանատվություն կկրի այդ ամենի համար։ Այդ մասին ասվում է ՄԱԿ-ում Իսլամական Հանրապետության մշտական ներկայացուցիչ Ամիր Սաիդ Իրավանիի նամակում, որն ուղարկվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահին եւ գլխավոր քարտուղարին։ Հավատարիմ լինելով միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման իր պարտավորություններին, Իրանի Իսլամական Հանրապետությունը վճռականորեն կպաշտպանի իր ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ ազգային շահերը թշնամական գործողությունների պայմաններում, ասվում է նամակում։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ Վաշինգտոնը Թեհրանին պատասխանատու կհամարի Եմենի Անսար Ալլահ շարժման հութիների բոլոր հարձակումների համար եւ Իրանին սպառնացել էր հետևանքներով։ Մարտի 15-ին Միացյալ Նահանգները Թրամփի հրամանով սկսել է զանգվածային հարվածներ հասցնել Եմենում հութիների օբյեկտներին։ Ի պատասխան շարժումը երկու անգամ հարձակվել է Կարմիր ծովի հյուսիսային հատվածում ամերիկյան Հարի Թրումեն ավիակրի վրա հրթիռների եւ անօդաչու թռչող սարքերի կիրառմամբ։ Վերջին տվյալների համաձայն Եմենի ուղղությամբ Միացյալ Նահանգների հարվածների հետևանքով զոհվել է 53 մարդ, եւս առնվազն 97-ը վիրավորվել։ Կանադայի վարչապետ Մարկ Քարնին հայտնել է, որ Ուկրաինայի ղեկավար Վոլոդիմիր Զելենսկուն հրավիրել է հունիսի 15-ից 17-ը կայանալիք մեծ 7-նյակի գագաթնաժողովին։ Ես Զելենսկուն հրավիրել եմ G7-ի գագաթնաժողովին եւ անհամբերությամբ սպասում եմ հունիսին Կանադայում նրա հետ հանդիպմանը, ասել է Քարնին Լոնդոնում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Կանադայի վարչապետը հավելել է, որ Օտավան կշարունակի Կիևին բազմակողմանի օգնություն ցուցաբերել։ Ուկրաինայի ղեկավար Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևը պատրաստ է անվերապահ 30-օրյա հրադադարի, բայց դրա իրագործմանն անցնելու համար Ռուսաստանը պետք է դադարի պայմաններ առաջադրել։ Եվ այդ մասին մենք խոսել ենք նախագահ Մակրոնի հետ, հայտարարել է Ուկրաինայի նախագահը Ռուսաստանի հետ հնարավոր հրադադարի պայմանների մասին իր ֆրանսիացի գործընկերոջ հետ հեռախոսազրույցից հետո։ Մակրոնն ու Զելենսկին քննարկել են նաև Ուկրաինայի համար անվտանգության հստակ երաշխիքների համատեղ ձևավորումը։ Ֆրանսիայի դիրքորոշումն այս հարցում շատ կոնկրետ է եւ մենք դրան ամբողջությամբ աջակցում ենք, նշել է Ուկրաինայի նախագահը։ Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարության ռազմաօդային ուժերի հրամանատար գեներալ լեյտենանտ Ալեքս Գրինկևիչը հաստատել է, որ ռազմական օգնությունը եւ հետախուզական տվյալների փոխանակումը Կիևի հետ վերականգնվել են նախկին ծավալներով։ Մենք ունենք հաստատված տվյալներ, որ օգնությունը մուտք է գործում Ուկրաինա, ինչպես նաեւ ամեն օր հաշվետվություն ենք ստանում հետախուզական տվյալների փոխանակման մասին, ամեն ինչ իրականացվում է ինչպես նախկինում էր, ասել է զինվորականը Պենտագոնում լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ։ Մարտի 6-ին Ամերիկայի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Մայք Վոլցը հայտարարել էր, որ Միացյալ Նահանգներն այլևս հետախուզական տեղեկատվություն չի տրամադրում Ուկրաինային։ Նախագահ Դոնալդ Թրամփը օրեր առաջ հայտարարել էր, որ Վաշինգտոնը գրեթե պայման 155-ամյա պատմություն ունի Գորիսի քրեակատարողական հիմնարկը 1870 թվականից ի վեր որպես բանտ գործող հինավուրց այս շենքում տարիներ ի վեր պահվել են ծանր հանցագործություններում մեղադրվող կամ խիստ պատիժ կրող անձինք։ Կալանավորների թվի մասին այստեղ չեն բարձրաձայնում, միայն հստակ է Գորիսի բանտում աշխատակիցների 10%-ը կանայք են, բոլորը երկարամյա աշխատանքային հարուստ անցյալով, սպայական բարձր կոչումներով։ Կարծում եմ, որ ճիշտ է կանանց ներգրավեն այս համակարգում ծառայության մեջ։ Տիկին Զարուհին Գորիսի քրեակատարողական է տեղափոխվել զինված ուժերի հոբ ստորաբաժանումում 3 տարվա ծառայությունից հետո։ Սոցիալ-հոգեբանական բաժնում էլ է աշխատել շփվել դատապարտյալների հետ։ Այս գործում թուլանալ չկա, ասում եմ։ Նամանավանդ եթե աշխատանքը վերաբերվում է դատապարտյալի հետ, դա պահանջում է ավելի զգոն, ավելի ռեալ մոտեցում։ Հանձնուկների բաժնի կին աշխատակիցներն են պատասխանատու բանտ մտնող դուրս եկող իրերի սննդի թույլատրելի եւ ոչ թույլատրելի լինելու համար։ Իրավիճակները տարբեր են լինում եւ ոչ միշտ հարթ ու հանգիստ ընթանում։ Կազմակերպում ենք եւ երկարատև տեսակցություններ եւ կարճատև տեսակցություններ, ըստ, ասենք, անսվա կատարվածքով, ըստ գրաֆիկով։ Կարևոր է քաղաքացիների կանանց ստուգումը։ Մենք ենք ստուգում։ Իրավիճակը ճիշտ գնահատել ու արագ լուծում գտնել Գորիսի բանտում սա ոսկե կանոն է։ Ամուր նյարդերն ու համբերատարությունը երկարամյա աշխատանքի նախապայմաններից են։ 26 տարվա փորձով արդարադատության կապիտան է Հերմինե Մանուչարյանը, անկախ բոլոր ժամանակների մարտահրավերներից գոհ է ընտրած մասնագիտությունից։ Մուտք, ելք, ամեն փաստաթուղթ ինչ կա մեր հիմնարկում, մեր միջոցով է իրականացվում եւ ժամանակին հասցնում ենք։ Մենակ մեր պայմանները մի քիչ ստեղ լավանա աշխատանքային։ Զինվորական դատախազությունից հետո Գորիսի քրեակատարողական տեղափոխվելը մեկ քայլ թվաց, տարբերություն առանձնապես չզգացվեց, երկու դեպքում էլ չափազանց պատասխանատու պետք է լինել, ասում է կապիտան Շահանե Շահզադյանը։ Համազգեստը փոխվեց, ճիշտ է մի քիչ ծանր տարա այդ կարգավիճակը, անցումային փուլը, բայց աշխատանքդ եթե կատարում ես սիրով, ինչ թվում է,
չի խանգարի։ Ամուսինս ոստիկան է, մեր երեխաները սովորեն արդեն որ պետքա համազգեստով մենք տնից դուրս գայինք, ճիշտ է արդեն ես փոխվեցի, բայց ամուսինս էլ շատ ընդունում է իմ այս աշխատանքը։ Որ հարցնում են, ասում են Շահանեն, որ այս աշխատանքն է կատարում, ոնց ես ընդունում, ոնց ես հարմարվում, ասում եմ ես իրան այլ աշխատանքի չեմ կարա պատկերացնեմ, բանկային գործ կատարի։ Արդարադատության ոլորտում կանանց ներգրավվածությունը Գորիսի բանտում ողջունում են, չնայած որ այստեղ նրանք շատ քիչ տոկոս են կազմում։ Դժվար է ճանապարհը, բայց ավելի ու ավելի ես սկսում սիրել քո մասնագիտությունը, քո աշխատանքը, ծառայելը Հայաստանի Հանրապետությունում նամանավանդ Գորիս քրեակատարողական հիմնարկում, որը գտնվում է սահմանային գոտում, մեծ պատիվ է։ 16 տարի է արդեն օրական միջինում 15-ից 20 դատապարտյալների գանգատներ է լսում Գոհար Հովսեփյանը։ Մեծ մասը զարկերակային բարձր ճնշումով են։ Դինամիկ հսկողության տակ է պահում քրոնիկ հիվանդներին, դեղորայք տալիս, երբեմն էլ պարզապես լսում նրանց։ Հին խոսքը, ասում են սպիտակ խալաթավորին հարգում են, կանանց հարգում են։ Այստեղ մթնոլորտն էսպիսին է, իրանք էլ են մարդ։ Մենք չենք դիտարկում որպես կալանավորված անձ կամ դատապարտյալ, իրանք մարդ են, իմ համար ինքը պացիենտ է։ Դատապարտյալը մեր համար պացիենտ է։ Ու այստեղ վախենալու բան չկա։ Հա ինքը պատժի կրման համար նախատեսված ուղիչ հիմնարկ է, բայց վախենալու ոչինչ չկա, կողքից անդրադարձ է կատարում, ինչպես եք աշխատում, ասենք քրեակատարողական հիմնարկում կին շփում ունենք ազատազրկված անձանց հետ, նման բան չկա, իրանք էլ են մարդիկ, լեզու գտնել ազատազրկված անձանց հետ, այո, պետք է ունենաս շատ ուժեղ նյարդային համակարգ, լինես հոգեբան, լինես մարդ առաջին հերթին եւ համբերություն։ 2019 թվականից, երբ որ մենք առանձնացանք արդարադատության նախարարությունից եւ գտնվում ենք քրեակատարողական բժշկության պողակի ենթակայության ներքո, արդեն ունենք կին աշխատակիցներ, 3 հոգի 19 թվականից, այսինքն դա բարելավում էր։ Տիկին Ռիտան էլ 17 տարի է արդեն սննդի հարցերով է զբաղվում Գորիսի բանտում, խցերում գտնվող անձանց բոլորի անունները, ինչպես նաև ուտելիքի հարցում նախասիրությունները գիտի։ Բոլորի հետ հոգեբանորեն եմ մոտենում, ամեն մեկը ոնց է, այդ ձևիլ իրանց մոտենում եմ ու հարցերը ինչ են ուտում, որն են ուզում, տենց։ Գուցե նաև առողջ մթնոլորտն է այստեղ աշխատող կանանց տիպում շարունակել սկսած գործը, նվիրված լինել մասնագիտությանը եւ ինչ-ինչ հարցերում իրերին այլ տեսանկյունից նայել։ Մարտի 8-ին Գեղարքունիքի պարեկները սահմանված արագությունը գերազանցելու համար կանգնեցրել են Opel Magnishi մի մեքենա։ Ստուգման ընթացքում պարզվել է, որ 39-ամյա վարորդը չունի վարորդական իրավունքի վկայական։ Տղամարդը դրսևորել է կասկածելի վարքագիծ եւ պարեկներին է ներկայացրել կանեփանման զանգվածով փաթեթ։ Նա ձերբակալվել եւ տեղափոխվել է համայնքային ոստիկանության Չամբարակի բաժին, որտեղ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով փաթեթ, կաթուցիչ եւ 2 դանակ։ Գեղարքունիքի պարեկների հաջորդ բացահայտումը մարտի 10-ին էր։ Իրավապահները ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու եւ պահելու կասկածանքով Գավառի Ազատության փողոցում ձերբակալել եւ համայնքային ոստիկանության Գավառի բաժին են տեղափոխել 25-ամյա մի երիտասարդի։ Բաժնում նա ներկայացրել է կաթուցիչ եւ մարիխուանայի նմանվող զանգվածով թղթե փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ փաթեթներում մարիխուանա է անձնական օգտագործման համար։ Մարտի 15-ին Ճամբարակ դրախտիկ ավտոճանապարհին պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Volkswagen Magnishi մի մեքենա, որի 35-ամյա ուղևորը պարեկային ծառայողների բանավոր պահանջով ներկայացրել է թղթե փաթեթ եւ դանակ։ 35-ամյա տղամարդը հայտնել է, որ փաթեթի դեղնականաչավուն զանգվածն ինքն է պատրաստել վայրաճ կանեփի թփերից անձնական օգտագործման համար։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախագնական մարմին։ Համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Ջրարբի գյուղի բնակիչ 34-ամյա երիտասարդը տաննապոյնի պահում է մարիխուանա։ Տեղեկությունը ստուգելուց հետո փետրվարի 26-ին իրավապահներն այցելել են երիտասարդին։ Քրեական վարույթի շրջանակում կատարված զննության ժամանակ երիտասարդը ներկայացրեց մարիխուանայի նմանվող զանգվածով պոլիէթիլենային 2 փաթեթ, ընդհանուր 34 գրամ քաշով։ Երիտասարդը հայտնեց, որ կանեփն ինքն է քաղել գյուղի մոտակայքի վայրաճ թփերից անձնական օգտագործման համար։
Նման մի տեղեկություն էլ վաղ շաբաթի համայնքային ոստիկանները ստացել էին Արշալույս գյուղի բնակիչ 39-ամյա տղամարդու վերաբերյալ։ Մարտի 5-ին ստուգման նպատակով իրավապահներն այցելել են տղամարդուն։ Նա ընդունել է, որ պահում է մարիխուանա։ Քրեական վարույթի շրջանակում նույն օրը կատարված զրնության ընթացքում 39-ամյա տանտերը ներկայացրել է մարիխուանայի նմանվող մոտ 35 գրամ զանգվածով փաթեթ։ Ըստ նրա կանեփնիկն է աճեցրել ու մշակել անձնական օգտագործման համար։ Թմրամոլության եւ ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարը շարունակվում է։ Համայնքային ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները իրենց սպասարկման տարածքում համագործակցելով Կոտայքի մարզի պարեկների հետ մարտի 14-ին իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Հայտնաբերվել է գազային եւ մեկնարկային մեկական ատրճանակ, որսորդական ողորկափող 1 հրացան, տարատեսակ 41 փամփուշտ, 1 մահակ, նաեւ մարիխուանայի նմանվող զանգված։ Արձանագրվել է վարչական 50 իրավախախտում, այդ թվում չամրակապված վարելու 15, վարելիս հեռախոսից օգտվելու 7 եւ ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 5 դեպք։ Ուժեղացված ծառայությունները կրում են պարբերական բնույթ։